ծույն Սուրմալու առիվտրի կենտրոնում 3 ուժգին ծանր պատյուն է տեղի ունեցել, որի հետևանքով կავեցող 15 on հետ կորած եւ 60-ից ավել վնասված ստացած քաղաքացիներ այս պահին էլ դեպքի վայրում աշխատանքներ շարունակվում են։ 24-ի տեղաբարում այսօր ընկալել են արտակարգ իրավիճակների նախարարի առաջին տեղակալ Արտյուր Գրիգորյանին։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալ ենք ողջ ժամանակ գտած մեզ հյուրընկալելու համար։ Իրավիճակի մասին ինչ կարող եք ասել, արդյոք կրակը ամբողջապես մարել է, որովհետեւ ծխացող օջախները դեռ շարունակվում են։ Սուրمالով արեւտրի կենտրոնի տարածքում այս բային շարունակում են իրականացնել ռոնովական ֆրկարական աշխատանքները, որին երգրաված են արտակարգ իրավիճակների նախարարության տարբեր ճտորաբաժանումներ, աշխատում է այնտեղ մոտ 30 մարտական հաշվարկ, որից արնվազն 6 մարտական հաշ, հաշվարկ հատուկ նշանակության ֆրկարական աշխատանքներ իրականացնող կենտրոնից քաղաքային ռոնովական ֆրկարական ճտորաբաժանումներից ներգրավել ենք նաև աշխատակներին մեր մարզային ստորաբաժանումներից Շիրակից, តավուշից, តավուշից նույնպես այո, քաղաքային ռոնովական փրկար աշխատակներ եկան ստորաբաժանումը ժամանել է, որը իրականում պրոֆեսիոնալ թիմ է։ Հրդեհաշիջման աշխատանքներ արավելապես դադարեցվել են, որովհետև հրդեհաշիջման առնжаությունը չկա քրակը Մարվելը եւ քրակի հետագա կանխարգելելը նաեւ քրակի հետագա տարածումը Երբեմն կարող են բռնկվել որոշակի օջախներում հրդեհներ, որը արագ վայրկյանների ընթացքում հրդեհի շիջվում է։ Առավելապես կենտրոնացած են Վորոնոգա փրկարարական աշխատանքների վրա։ Այս պահին քանի հոգին աշխատում դեպքի վայրում որպես փրկարար։ Այս պահի դրությամբ աշխատում են մոտավորապես 29300 արտակարգ իրավիճակների նախարարության տարբեր ճորաбаժանոմերի աշխատակիցներ, ներգրաված են նաև Կարմիր խաչ հանգերության մասնակիցները այնավ կամավորներ կան, ոդարաբես այդպես է թվերը, որոնք ելնելով որոշակի իրավիճակից կարող են փոփոխություններ ընդառաջվել, բայց հիմնականում այդքան են։ Ամբողջ տարածքը ծխի մեջ է, անթաթոպաթյուններ էին լինում, այո, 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 et կամ բարձր մակարդակի վերա չի գտնվում։ Ցախի առաջացումը առավելապես պայմանավորված է փլատակներում իրականացվող աշխատանքների պատճառով, բայց այնուամենայնիվ մենք աշխատանքները շարունակում ենք եւ առաջինելով ասեմ, որ որթեգրել ենք ոչ մի բարդ ըստ սկզբունքը եւ 24 ժամյա ռեժիմով շարունակելու ենք իրականացնել բողոքաբար կարական աշխատանքներ։ Փլատակները բահրելից ավալի են, երկաթ բետոնե կոնստրուկցիաներ են այ որոնք գրեթե ոչ տարած կփլատակների տակ է եղել ինչեվ այս պահը մոտ 500 մեքենա փլատակ են տեղափոխել և փրտակների տարածքի ազատմանը զուգահեռ լրացիչ ցաներ տեխնիկան կարթեն կարողանում ներգրավել աշխատանքներում իսկ գիշեր աշխատանքները ինչպես են ընթացել որովհետև դեպքի վայրում էին անհետ կորածների հարազատները եւ իրեն դժգոհություն էին հայտնում ասում էին որ գիշերը չկար համապատասխան տեխնիկա քիչ էին նաեւ փրկարարների թիվը եւ աշխատանքը դանդաղեցվել է գիշերը որոշակի ժամի հնարավոր եղած լինի որ հերթափոխի պատճառով կամ մարդկանց օкнаության պատճառով համեմատած ցերեկվա կարող է մի փոքր ինտենսիվություն թույլացած լինել, բայց ոչ վերացած։ գիշեր, Գիշերը ամբողջ գիշերը արտակարգ իրավիճակների նախարարության ողջ անձնակազմը նաև տարածքում է եղել գիշերվա ընթացքում, աշխատանքներ շարունակվել են եւ համապատասխան պաշտոնյաների կողմից աշխատանքներ համակարգվել են։ Մենք այս գիշեր և աշխատակելու ենք աշխատանքները եւ ինչպես նշեցի կատարելու ենք այնքան 24 ժամյա ռեժիմով ոչ թե ամբողջ 24-ին չաբար։ Բայց ինչու ամբողջ գիշեր ավելի ակտիվ աշխատանքներ չեն տարվել, որովհետեւ քաղաքացիների կյանքի հետ կապված խնդիրը։ Ես արդեն նշեցի, քանի որ մենք տեխնիկան նաև ներգրավել էինք մեր գործ ընկեր պետական կարուսներից, որոնք ըստ Երևանի քաղաքապետարանի տարածքային կառավարման նախարարության, մեր տեղական հինակառավարման armeni գործընկերները ներգրավել էին ջրատար մեքենաներ, ցանր տեխնիկա, ամբարձիջ կրունկներ, բեռնատար տրանսպորտային միջոցներ, ը որոշակի ժամանակահատվածում գիշերվա երբեմն որոշ մարդկանց հոգնածության պատճառով, երբեմն նաև հերթափոխ իրականացնելու պատճառով որոշակի կարճ ժամանակահատված հնարավոր է մի փոքր ինտենսիվություն թույլատրած լինել, բայց կարկնում եմ եւ ըտնում եմ, որ աշխատանքները չեն դադարեցվել եւ չեն կարող դադարեցվել։ 44 ժամյա ռեժիմով շարունակելու ենք ինտենսիվ աշխատանքները բորոնորաֆեր կարարական։ Այսօր մեկ դի էր հայտնաբերվել 50-ի մոտ կիներ, նաև հարազատները նշում են, որ զայն է եկել, դիմել են բրկարարներին, բայց դեռևս չի հաջողվել ը պարզել գտնել անձին, այս մասին իշտ տեղեկություն ուներ։ Գիտեք, մենք հիմա հաստատված, գիտեք, 6 զոհի մասին է տեղեկատվությունը։ Պարապոյան ժամերին Երորդ շոհի մասին որոշակի տեղեկատվություն եղավ, նաև բայց այտո հետ քเวց։ Մենք ցավոք ցրտի, եթե կա փլատակների տակ եւ հավանաբար կան ցավոք ցրտի այլ քաղաքացիներ, այս պահի դրությամբ շարունակվում են աշխաբակները եւ դեռեւս նոր շոհեր չեն հայտնաբերել։ Իսկ փորձը ինչ է ցույց տանիս հնարավոր է այս քան ժամանակ անց ծխի մեջ փլատակերում եղած անձիք ողջ մնան գեդակը բացի փլատակների կույտի վերածվելու շինությունները նաև աստեացիությամբ շատ բարձր աստիճանի ջերմություն է եղել եւ ցավոksրտի հավանականությունը շատ փոքր է որ նման ցավալի փլատակների տակից մենք կարող ենք ոչ խաղացներ հայտնաբերել հրդեհաշիջման աշղակների սկզբում սկզմական ռոպեներին 10 խաղացու հաջողվել է փրկել և ոչ մեկի դեկանքին վտանգ չի սպառնում, իրենք բոլորը համբասխան բուժումներ են ստացել Երևան քաղաքի կլինիկաներում։ Բայց իսկապես նման ցավալի փլատակների տակից դժվար է հույս ունենալ, որ ընդհանրի քաղաքացի կարողանան հไตնա վերեր։ Հիմա կոնկրետ ցխում է այդ 4 հարկանի շենքը, որը մի քանի ուղացուներով փաստորեն ունի ցխի օջախներ, նաև հետևի հատվածը մի փոքր դաներ կարաճը։ Այո, շենքը բայց տեղուսյան պահեստային շինություն է, 3 հարկանի մոտ 6900 քառակուսի մետր, որը մի քանի մուտքեր ունի եւ ինքը ճարաել է որպես պահեստ։ Ա, Հիմա շենքը դեռեւս կանգուն է։ Սյուներն են միայն մնացել, ամբողջը աիրվել է շենքում ինչ եղել է։ Եվ բոլոր ուղություներով իրականացվում են բรกարարական աշխատանքներ։ Փլուզման պատճառով տարբեր մուտքեր բացնվել են փակուղու արջև։ Հիմա մենք փորձում ենք տեխնիկայի միջոցով բոլոր տեսակի մուտքերը ազատել, որpիսի ողջ տեխնիկան հնարավոր լինի ներգրավել բարդարարական աշխատանքները։ Այսինքն հնարավոր է վրան շենքին ներսումել են անձիք ել, որոնք պլատակնեի տակ են հայտնվել։ Շենքի ներսում այո կարող են անձիք լինել։ Լավ տեղեկացնեմ, որ այս բահին 16 կորաց, 16 կամ 15 կորաց հմ անձերի մասին ահազանգել ունենք եւ չի բացարվում որ այդ անձինք այն անձինք ովքեր հիմա փրտակների տակ են գտնվում ցավոք սրտի եւ եթե շենքը 3 հարկանի շենք է եւ պահեստ է դրան բանական է որ այնտեղ կարող են լինել նաեւ աշհատակիցներ այսինքն հենց այդ շենքում է եղել հրավառության նյութերը որոնք արկել են այսինքն հենց այդ շենքում է տեղի ունեցել պատյունը արդահի բռնկումով եւ այն տեղեկությունները կամ կaskkazankները որ հնարավոր է դիտավորություն լինի, որովհետեւ շատ ուժգին էր паյտյունը, միանգամից կողքի շենքը փլուզվեց, սա որքանով է դուք հավանական համարում, կարող է նախ այդ հราวառության նյութից այդպիսի մեծ պայթյուն առաջանալ։ Паյտյունը իսկապես ուժգին է եղել, առրելի քանակի ջերմաստիճան է փաստորեն արտամղվել եւ 20-30 մետր հราวառության վերاگտնվող տրանսպորտային միջոցներ ամբողջովին հալվել են նա այս նախնական վարկածից շրջան արվել է պահեստում արկա հราวար նյութերի արկայության մասին։ Սակայն հիմա ոստիկանությունում քրեական գործ է հարուցված, ընդնանում է նախաքննություն, ես վստահ եմ, որ նախաքննություն իրականացնող մարմինը բոլոր հնարավոր վարկածները քննարկում է, եւ ես այս պահին ճունեմ տեղեկատվություն, թե ինչպեսի վարկածն է գերակշռում Բայց հավանական համարում եք ինչը որ կարող է դիտավորություն լինել Ես կարծում եմ որ նախակնությունը բոլոր տեսակի ի նաև ծերնշած վարկածը քննարկման առարկա դարձնի բայց Icana, ես զերծ կմնամի կատարելու memberNameLinkություններ։ Երեք տարբեր ուղացներով ահազանգներ հնչում եւ մետրոպոլիտենում եւ արևտրի կենտրոններում, ինչով է կսա պայմանավորում, եւ տվական ժամանակը, որ այս տեսի ահազանգեր են լինում մետրոպոլիտենում եւ ստիփացեն լինում տարհանել բնակիչներին։ Երևան քաղաքի էլեկտրոնային հասցեին, ինչպես եւ նախորդ անգամներին, էլեկտրոնային հասցեն եկել էր նամակ, որ Երևան քաղաքի տարբեր վայրերում, մետրոպոլիտենում, առևտրի կենտրոններում եւ այլն տեղադրված են ռումբեր։ Արտակարգ իրավիճակների նախարարության ստորաբաժանումներ այդ թվում նաեւ կինոլոգիական ստորաբաժանումը առաջարձական քելեն եւ ռումբ չի հտնաբերվել Փարքաստцо ահազանգը կերծեր։ Միտում է. է նման ահազանգերը իհարկյան հังցտացնող է, բայց մենք բնականաբար բոլոր տեսակի ահազանգերին պատ答որեն կարձագանքել եւ բਾਰੇ բախտաբար ահազանգերը կերծ են դուրս գալիս, բայց ինչպես դուք նշեցիք, շատ ցավալի է, որ եթե նույնիսկ ան որոշակի մարդիկ խմբեր, որոնք կարող են նման գործելավեճով, ասենք երկրո մանկայնություն առաջացնել, դա շատ ցավալի եւ շատ պատ նախադեպեր ունեցող Երևույթ է, բայց ես գրեթե անգամ զերկ մնամ մեկնաբանություններ տալուց։ Միևնույն ժամանակ հավատստիացնել, որ նախարարությունը բոլոր տեսակի հազանգներին մաքսիմալ արդյունավետ արձագանքելու է։ Ինչպես էլ լինում, որ նախ չի բացահայտվում, թե ովքեր են այդ ժանգողները, փաստուն դեպական ժամանակ է նման կեղծահազանգեր հնչում են։ Բացահայտումների մասով ես իևս չեմ կարող տեղի, ես չեմ կարող տեղեկատվություն տալ որտեվ դա եւս էստեյուցիոն ըստիկանության գործառույթներից է, բայց միևնույն ժամանակ չեմ էլ կարծում որ տեխնիկապես էլեկտրոնային հասցեին եկած նամակը ժամերիկա մօրի ընթացքում հնարավոր է բացահայտել։ Միգուցե սխալվում եմ, բայց կարծում եմ որ այդքան հեշտ չի։ Բայց ես վստահ եմ որ ըստիկանությունում այս հարցը եւս նախաไอս հարցի վերաբերյալ եւս իրականացվում է քննություն։ Եվ տեղեկություն կար որտեśչական մարմինը անցած տարի այդտեղ հսկողությունը իրականացրել եւ խախտումներ է արժանացրել։ Ինչու այդ խախտումները, այսպես ասած, ուշադրության չեն արժանացել, հատկապես երբ անցած տարի կրկին հردերտերի ունեցել եւ տաղավարներ էին այջվել։ 14 եթե չեմ սխալվում այո թվում ինչով է պայմանավորված որ այսպես աճկաթող է արվում եւ հետո ավելի մեծ վտանգների առջեւ ենք կանգնում Դուք ճիշտ նշեցիք այո ես եւս ունեմ տեղեկություններ որ հambasqan տեսչական մարմինը ստոգումներ իրականացրել եւ խախտումներ հայտնաբերվել իսկ խախտումներ հայտնաբերելիս ստարտում են կարկադրագրեր հետակա գործընթացների վերահսկողական գործընթացների վերաբերյալ ես ճունեմ աջակցություն թե ինչ կանով է տավյալ տնտեսվարո սուբյեկտը կարգադրագրի պահանջները կատարել, հետո ինչ կանով է ինքը հետևողական եղել, որ անձնակցության համակարգերում բարելավում իրականացնեի, բայց մենք այստեղ ունենք խնդիր, տային խնդիրն է, որ տնտեսվարո սուբյեկտները փորոշ տնտեսվարո սուբյեկտներ հատկապես այնպիսի գործնեություն, որը մարդկանց կյանքի եւ առողջությանը կարող է վնաս լինել, անձնակցության համակարգը ոչ պատշաճ մակարդակի չի Նրան զուգահեռ տեսչական գործառույթներ իրականացնող մարմինների գործառույթները եւ գործիքակազմը բարելավելու անհրաժեշտություն ունի։ Կարծում եմ, որ հետևողական աշխատանք իրականացնելու պարագայում մենք կարող ենք ունենալ այնպիսի անվտանգության համագործակցեր, որոնք բազմագիան կամ նվազ քնդրահարույս կլինեն։ Այսինքն ոչ միայն մենք պետք է մտածենք արտակարգ դեպքերի հետևանքների վերահսման մասին, այլ նաև դրանց կանխարգելման մասին, որը շատ ավելի կարևոր գործառույթ է։ Կարծում եմ, որ հետևողական աշխատանքի շնորհիվ մենք պետք է այստեղ եւս իրականացնենք անհրաժեշտ ծավալի բարեփոխումներ։ Իս դա տեսչական մարմնի պատասխանատվությունն է արտակարգ իրավիճակների նախարարության սառումով։ Ոչ, վերահսկողական գործիքակազմը տեսչական մարմիններին է, որոնց մեջ կան най պատասխանատվության միջոցների կիրառում։ Նախկինում է եղել տարիներ առաջ արտակարգ իրավիճակների նախարարության որպես ստորաբաժանում արդեն 2018 թվականից արդեն իրենք իգնորույն կարուսվացկային մարմիններ։ Այդտեղ էլեկտրալարերի խնդիրը ամշտապես լինում, այս առումով փաստորեն կանխատեսելի էր, որ միոր կարող Եայ, է այսպեսի մեծ։ Գիտեք, որտեղ որ կան hardware-ն ու թեր էլեկտրականություն իրենք միշտ հանդրահարուց են լինելու անվտանգության տեսանկյունից։ Եթե հետևաբար մենք չպետք է բավարարվենք ընդամենը 1 անգամ գործարքներ իրականացնելուց, պետք է հետևողականորեն աշխատանք տարվի, որբիսի օրինակ հարավար նյութեր ներկրող կազմագերպությունները կամ անատները պատշաճ կերպով կարողանան ապահովել երդեհային անվտանգության նորմերը եւ կանոնները։ Փաստորեն, այդ պահեստը եղել այն վայրում, որտեղ բազմամարտ է, կողքաշինություններ կան, մարտիկ են մուտք ու ելք անում եւ դա խիստ վտանգավոր է եղել, եւ առհավից էլ երկար։ Բազմամարտ վայրում է պահեստը գտնվում, ըստ ինչպես նշեցի, 1900 քառակուսի մետր։ Մենք չենք կարող ընդել, որ անվտանգության համակարգերը իսկապես բացակայել են նման տեղեկատվություն չկա։ Ես կարծում եմ, որ անվտանգության համակարգերի եւ նաեւ Հերդեհային անվտանգության համակարգերի արկայության վերաբերյալ նախաքանությունը կտա իր parzabanումները։ Եվ ռեսուրսների խնդիր դուք ունեք թե ոչ։ Այս բաժին մեր ռեսուրսները բավարարում են, որոնողա փակարական աշխատակներ իրականացնել։ Սահրաժեշտության դեպքում մենք մարզերի մեր ճորա բաժանումներին եւս կներգրավենք աշխատակներին։ Անհրաժեշտության դեպքում նաեւ բազмаթիպ կամավորներ ովքեր դիմում են իրականացնելու համապատասխան ヴォронովա փրկարարական աշխատանքներ մեր փրկարարությունների հետ միասին նշեմ որ հիմա էլ կան որոնք իրականացնում են եթե անհրաժեշտություն լինի կամավորներ եւս ներգրավենք բայց ես գրեթե վստահ եմ որ մեր ռեսուրսները գባվար։ Իսկ պատրաստվածության առումով, որովհետև երեք ամիսում տեսնում ենք, որ կամավորները ընդգրկված աշխատանքն տան եւ առանց դիմակների, առանց պատրաստվածության, այս ծխի մեջ աշխատանքը։ Որոշակի ժամանակահատվածում դիմակները հանվեց, ինչու որովհետեւ ծխի հոսքը ինքան շատ էր, որ դիմակի արգայացոն ու նույնիսկ խանգարում էր ոչ թե օգնում արաք հերթափոխի միջոցով, որովհետեւ քաղաքացիները եւ նաեւ մեր աշխատակիցները ծխահարվեն, արաք հերթափոխի միջոցով էին դա իրականացում, եւ ծուխը խթулանալուն պես արդեն դիմակները շարունակեցին կրել։ Մեն քաղաքացիներին չեք ներգրավում պրոֆեսիոնալ եւ որոշակի համձայնություններ պահանջվող աշխատակներում, որովհետեւ դա մասնագիտական արդեն աշխատակներ են, բայց որոշակի օкնոխ աջակցող աշխատանքները իրարگە իրականացնում։ Եվ ինչքան կտեվի այդ աշխատանքները, կարող է այսպես կանխատեսում նախնական անել։ Շատ դժվար է իրականացնել ու նման կանխատեսում, որովհետեւ երկաթ բետոնե կոնստրուկցիաներով փլատակները հրելի ցավալի են, ը մինչեվ այս պահը մոտավորապես 500 մեքենա փլատակներ են դուրս հանել եւ տարածքի մի փոքր մասն են կարող ասել ընդհանրե ազատել վստահрасքի ազատման զուգահեռ արագությունը կմեծանա, որտեղ լավելի մեծ ծավալի ցանը տեխնիկա կարող են ներգրավել աշխատանքներում, իսկապես շատ կդժվարանամ ժամկետներ նշել, բայց միայն մի կարող եմ վստահեցնել, որ 24-ժամյա ռեժիմով որոնողական աշխատանքները շարունակելու են մինչև ավարտ։ Այսինքն, նաև ծուխը պետք է մարի, որ շահունակ վն աշխատանքը, թե զուգընթաց կարվեն, որովհետև կողքի հատվածում էր որոնողական աշխատանքը։ Կրագի ծուխ հիմա չկա կապ փոշի, որը պայմանավորված է փլատակներով։ Երբեմն կրկնում են, որ երբեմն հազվադեպ կարող են որոշակի օջախներ բռնկվել, որոնք այդ կան մեծ չեն, որ աշկինող էսպես ծուխ արտադրեն, այդ օջախները տեղում չեզոքացվում են։ Այդ ծուխը, որը հերմիս երևում է, ինքը իրականում փոշի է։ Եվ որոն ողների մեջ Իրանի քաղաքացի կար, այս մասին էլ տեղեկություն ունեն։ Ահա Զանգերի մեջ նման տեղեկություն չունենք։ Կիչ առաջ տեղեկություններ տարածվել, որ կա Ավտակար Իրանի քաղաքացի, այո, նախարություններ տարածում։ Ա- այս բանին ես տեղեկություն չունեմ։ Կարող է շատ варіաններ առաջ եթա տեղ ունեցել, որի մասին ես դեռ չեմ հասել տեղեկանալ։ Շնորհակալ եմ հավելածնելու ոչինչ չունեմ։ Ցավակցում եմ իր քաղաքացիներին, ովքեր որ դժբախտ պատահարի դեպքի արդյունքում կորցրել են իրենց հարազատներին, ցավակցում ենք հարազատներին։ Այսքանը։ Իսկ հարազատներ ներգրաված են որոնողական աշխատանքներին։ Ոչ հարազատնային։ Իրանք նշում էին, որ իրենք են կարերը տեղափոխում, որ կարողանան փլատակների տակից իրենց հարազատներին գտնել։ Ճիշտն ասած, հարազատները միշտ շատ մեծ է, իսկապես ցավակցում ենք եւ ապրումակցում ենք, բայց ես որևէ կերպ զրոս կմնամ խաղախասների խոսքերը մեկնաբանելուց։ Շնորհակալ եմ։ Իշեցնեմ, որ ինքյուրներ արտակարգ իրավիճակների նախարարի առաջին տեղական Արտյուր Գրիգորյանը։